Երեք, սենց շահավետ, ամենք շատ տանք եւ քիչ վերցնենք։ Ես չմեկնաբանեմ դա, ամեն դեպքում միջև 1 տարի առաջ, այսինքն եթե նախորդ տարին էլ հանենք եւ կարձանագրենք, որ միշտ մշտապես ավելի շատ ստացել ենք, ավելի քիչ ուղարկել, բայց միայն կարծում եմ այդ հանգամանքը պետք չի հաշվի առնել, բազմաթիվ գործոններ կան, բայց ես չեմ մեկնաբանի դա։ Եվ պարոն Բադասյան, Նիկոլ Փաշինյանը դժգոհում է իր նշանակած կադրերից, աշխատանքներն էր երեք ստուգում եւ գոչեր, հա, եւ այսօր էլ այդ պաշտոնակությունները եղան, որպես քաղաքական թիմի անդամ չեք կարծում, որ ավելի լավ չի Նիկոլ Փաշինյանը մի ազատման դիմում գրի եւ բոլոր հարցերը լուծվեն, որովհետեւ իր նշանակած կադրերն են թերանում։ Հիմա ինչ պատասխան եք ակնկալում ինձանից։ Չեմ կարծում, որ պետք է այս դեպքում վարչապետը, հա, փոխվի, եթե իր բոլոր նշանակած կադրերը խնդիրներով են։ Ձեր ասածը որևէ դրամաբանություն չունի։ Ինչու՞։ Պարոն Բադասյան, կարծում եմ կդիտեն ու կհասկանան։ Ձեր համար սկսվել է մի շարք հոփոխություններով, հունվարի 1-ի դրամարկային գիրքը էլեկտրոնային է դառնում։ Դուք ինչ կարծիքներ ունեք ինձ վարողներից։ Մենք Եվ ո՞ր երկրներում կա դրա օրինակը։ Վստահ եմ, ես հիմա կոնկրետ դրամարկային գրքի մասով ես միջազգային փորձ չեմ ուսումնասիրել, բայց վստահ եմ, որ էլեկտրոնային դրամարկղի գիրքը պետք է էլեկտրոնային լինի, որովհետև մենք 2024 թվականում ենք արդեն, եւ գրքով թղթային տարբերակով դրամարկային գիրք վարելը բնականաբար ժամանակակից չի կարող լինել։ Դա կարծում եմ հարմարավետ է, թե հարգվճարողների համար, թե պետական եկամուտների կոմիտեի համար, բոլորի համար դրամարկղի գիրքը էլեկտրոնային վարելը ճիշտ է։ Այս ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարում ընդ որում անակնկալ չի եղել, որտեղ մենք վաղուց դրա մասին խոսել ենք։ Տնտեսվարողների դա չի քննարկվել։ Ես անպայման կստուգեմ քննարկվել է թե ոչ, ես վստահ եմ, որ պատշաճ թե հանրային քննարկում է անցել, թե մենք հարթակներ ունենք մեր հասարակական խորհրդի նիստեր, որտեղ եթե որևէ խնդիր լիներ, հարգվճարողների ներկայացուցիչները, խորհրդատուները դա կբարձրաձայնեին, ես չեմ հիշում նման բարձրաձայնը։ Իսկ ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման հետ, որ ժամկետը մինչև մայիսի 1-ն է, որոշակի խումբ կատեգորիայի այսպես սուբյեկտների համար, դրա մասով պետք է եկամուտների կոմիտեն դեռևս ձևանմուշը չի մշակել։ Չէ, ձևանմուշը ասելով չգիտեմ ինչ նկատի ունեք, եթե նկատի ունեք էլեկտրոնային համակարգը, նայեք, մենք խոստացել ենք, որ որոշ տեղեկություններ նախալրացված են լինելու, այսինքն երբ որ ֆիզիկական անձը մուտք է գործել, որպեսի հայտարարագիր ներկայացնի, ինքը տեսնելու է որոշակի տվյալներ, որոնք մեր բազայում պարունակվում են։ Դա անել մարտ ամսից շուտ իմաստ չունի, որովհետև որոշ տվյալներ դեռ ամփոփվում են հունվար, փետրվար, մարտ ամիսներին, այսինքն չէ, բացի նախապատրաստվելու որոշ տվյալներ պետքա լինի, որ դրանք նախալրացվեն։ Հիմա երբ որ դրանք կլինեն, կնախալրացնենք, արդեն մարտ ապրիլ ամիսներին համակարգը պատրաստ կլինի, մարտ ամսին հուսով եմ, եւ այն առաջին հայտարարատու անձինք, այո, պետական հանրային համայնքային ծառայողները, 1 միլիարդ դրամից ավել շրջանառություն ունեցող ընկերությունների բաժնետերերը, իրական շահառուները, նաեւ փոխառության որոշակի հարաբերություններ ունեցողները արդեն կկարողանան հանգիստ ներկայացնել իրենց հայտարարագրը։ Այսինքն էլեկտրոնային ձևանմուշը հասանելի կլինի ապրիլ ամսին։ Մարտ ամսից պետք է, որ մենք ավարտած լինենք, եւ ամենակարևորը, որ մինչեւ մարտ ամսը իմաստ չունի դա անել, որովհետեւ որոշ տվյալներ պետք է նախալրացվեն, իսկ դրանք պետք է տարբեր հաշվարկաշվետություններով հավաքվեն մեր բազայում, որ նախալրացվեն։ Մենք մի փոքր ուշ միացանք, պարոն Բադասյան, ամեն դեպքում քաղաքացիները, որոնք իրենց բնակարանները դունը վարձակալության են հանձնում, դեռ պարզ չէ, հա, գործընթացը ինչպես է լինելու, մի փոքր կպարզաբանեք, ինչպես է փաստաթուղթը, մենք դեկտեմբեր նախ բոլոր այն քաղաքացիները, որոնք իրենց վարձակալական հարաբերությունները պատշաճ կարգով են ձևավորել, այսինքն պետական գրանցում ունի եւ այդ պայմանագիրը իրավական ուժ ունի, իրենք ծանոթ են, իրենք ամեն տարի ներկայացնում են տարեկան եկամուտների հայտարարագիր, որտեղ վարձակալությունից եկամուտները հայտարարում են։ Մենք նորամուծությունը նաեւ, որ ինչ-ինչ պատճառներով, թեև մենք չենք խրախուսում դա, բայց եթե ինչ-ինչ պատճառներով չենք կնքել պատշաճ կարգով պայմանագիրը, կամ օրինակ առանձնահատկություններ կա, ժամով ատալի վարձակալության, օրով ատալի, մի քանի, այսինքն օրից անընդհատ փոխվում է այդ վարձակալական հարաբերությունները, մենք հայտարարության ձևաչափ ենք մշակել մեր քաղաքացիների համար, որ կարողանան դեկտեմբերի 1-ից մինչև փետրվարի 1-ը ներկայացնել։ Եվ դեկտեմբերին արդեն 3000 քաղաքացի ներկայացրել է
որ ինքը ունի վարձակալական հարաբերություններ, ինչը նշանակում է, որ հաջորդ տարի ինքը ներկայացնելու է եկամուտների հայտարագիր։ Կան որոշ հարցեր, որոնք որ անընդհատ պարզաբանումների կարիք են ունենում, եւ պետական եկամուտների կոմիտեի պաշտոնական կայքում մենք հաճախ տրվող հարց պատասխան ձևաչափով անդրադառնում ենք վարձակալության, օրինակ գտնվում է Հայաստանի տարածքից դուրս, ինչպես պետք է ներկայացնի հայտարարությունը։ Այդ հարցի պատասխանը մենք արդեն, եթե չեմ սխալվում, ZTL-ը ենք կայքում, որտեղ ստանում ենք այդպիսի հարցեր։ Ու բոլոր հարցերը, թե թեժ գծին դիմելով, թե մեյլագրությամբ, թե պաշտոնական դիմումներով, մենք անդրադառնում ենք, եւ դրանց հիման վրա այդ հաճախ տրվող հարց պատասխան ձևաչափով կայքում ZTL-ում ենք, որպեսզի նույն հարցը անընդհատ չկրկնվի։ Պարոն Բադասյան, եւ այսպիսի մի բան կա, խումբ կա Facebook-ում, TikTok-ում, Instagram-ում, որոնք հայտարարում են, որ իրենք օրինակ մեկ գովազդ անում են միջև 1 միլիոն դրամով։ Հետաքրքիր է, պեկը հետևում է իրենց, նրանք հարկային դաշտում գործում են, թե ոչ։ Մենք բազմաթիվ սոցցանցերի հետ կապված կոնկրետ ձեր նշած օրինակը, եթե վերաբերում է օրինակ Instagram-ով գովազդներին, որտեղ որոշակի լոգոյով, հա, օրինակ անհատը կներեք, ասում եմ, ես մեկ ստորին անում եմ 500,000 դրամով, բայց ավելի էժան գներից է տեղյակ, բայց միջով 1 միլիոն է ըստ իրենց հայտարարությունների ձգում։ Իրենք ազատ անում են եւ այդ գումարը դնում են իրենց գրպանը, թե բոլորիս նման հարկ է։ Բոլորների քանակի գինը բարձրանում է։ Եվ իրանք ազատ չեն կարող անել, որովհետեւ բնականաբար ցանկացած եկամուտ ենթակայա հարկման։ Մենք ընդհանուր առմամբ էլեկտրոնային հարթակներից բազմաթիվ էլի դեպքեր ենք ունեցած անցած տարի, որտեղ էջերով թե գովազներ են տեղադրվել, որոնցով հարկեր չի վճարվել, թե որոշակի իրեր են վաճառում էլեկտրոնային էջերով, որոնք որ ամբողջությամբ հարկային դաշտից դուրս են, եւ այդ մասով եւս ունենք բացահայտումներ։ Ինչ վերաբերում է ձեր կոնկրետ նշած դեպքին, անպայման կուսումնասիրենք, ենթադրում եմ, եթե կստուգենք եւ կտեսնենք, որ ինքը որպես բիզնես գրանցված չի, բայց որպես ֆիզիկական անձ էլ չի հայտարարել այդ եկամուտը, անպայման այդտեղ եւս վարչարություն կլինի։ Իդեպ այս կոնտեքստում, պարոն Բադասյան, ներողություն, ես հիշեցի, որ դուք նաեւ հանդիսավարների, երկիջերչուհիների այդ արտիստների համար եք այլ հարկային դաշտերը իրենց մցրել, հիմա իրենք շարունակում են իրենց հարկային պարտավորությունները կատարել, թե խուսափում են, որտեղ մի տեսակ կարծես թուլացավ է այդ ամենը։ Չի թուլացել, ես նշեմ հակառակը, որ ունենք դեպքեր, երբ որ շոու բիզնեսի ներկայացուցիչները սկսել են ավելի պարտաճանաչ հայտարարել եւ վճարել իրենց հարկերը, բայց կան նաեւ դեպքեր, որոնք դերսվերում են, եւ մենք բնականաբար դրանով զբաղվում ենք։ Շնորհակալություն։